Արագածի հարավային լանջին Արքաշեն և Ամբերդ գետերի միախառնմամբ ձևավորված հրվարդանին է գտնվում միջնադարյան Հայաստանի առանցքային ամրոցներից մեկը՝ Ամբերդը։ Այն Հայաստանի ամրոցաշինության ինքնատիպ համալիր հուշարձաններից է՝ իր ճարտարապետական հորինվածքով ու պատմական դերակատարությամբ։ 10-ից 14-րդ դարերում այն ներառում էր պարսպապատեր, դարպասներ, դղյակ, միջնաբերդ, կաղտնուղիներ, բաղնիկ, ջրամբարներ, մատուռ, Վահրամաշեն կաթողիկ եկեղեցին, բնակելի շինություններ։ Ամրոցը պատմության մեջ հանդես է գալիս հիմնականում Ամբերդ կամ Անբերդ անվանաձևերով, որոնց ծագմանը, ստուգաբանությանը և կիրառման ժամանակագրությանը նվիրված են մի շարք ուսումնասիրություններ։ 10-րդ դարից սկսած Ամբերդը ներկայացել է որպես միջնադարյան հոգևոր եկեղեցական նշանակալի կենտրոն, եպիսկոպոսական աթոռ։ Բագրատունյաց Հայաստանի քաղաքական, ռազմական, հոգևոր եկեղեցական կյանքում կարևոր դերակատարում ունեցող Ամբերդը Գագիկ առաջինի օրոք ներկայանում է արքունապատկան, որը տագաժառանգի իրավունքով ստանում է Հովհաննես-Սմբատ թագավորը։ Գահակալման հաջորդ տարին նա տնօրինման է հանձնում Ամբերդը նորանշանակ սպարապետ Վահրամին, ով Պահլավունի հնամենի իշխանական տոհմից էր։ Այս հանգամանքը պատմական հիմնարար նշանակություն է ունենում Ամբերդի համար։ Վահրամ Պահլավունին իրեն վստահված Ամբերդում կարճ ժամանակ անց 1026 թվականին ավարտին է հասցնում եկեղեցու շինարարությունը։ Ամբերդի եկեղեցին դառնում է բյուրականի թեմի իրավահաջորդը, որպես առաջնորդանիստ։ Ամբերդը կառուցված է բնական դժվարամատչելի հրվարդանին, ամրոցի անարգությունը հուսալի են դարձնում հրվարդանի խոցերի հատվածները եզերող աշտարակավոր պարիսպները։ Ամրոցի հյուսիսարևմտյան հատվածում մնացած կառույցների նկատմամբ իշխող դիրքով տեղակայված է միջնաբերդ պալատը, որը ունեցել է հարուստ ներքին հարդարանք, պատված լինելով զարդաքանդակներով, գործվածքներով, ճրակներով։ Ամբերդ ամրոցի տարածքում կա եւս մեծ պաշտամունքային շինություն՝ մատուռը, որը գտնվում է ջրամբարի եւ բաղնիկի միջանկյալ գոտում։ Հայտնաբերվել է 1936 թվականի պեղումների ընթացքում, երբ ի հայտ են եկել նաեւ մարդկային կմախքի մնացորդներ, ինչը հիմք է ծառայում ենթադրել մատուռի որպես դամբարան ծառայելու մասին։ Մատուռը ներկայումս վերանորոգված քառանկյուն հատակագծով փոքր շինություն է, 5.5 մետր երկարությամբ եւ 4 մետր լայնությամբ, շարված է բազալտե սրբատաշ քարերով։ Մուտքը հարավից է, արևելյան կողմից ունի կիսակլոր աբսիդ, թվագրվում է մոտավորապես 12-ից 13-րդ դարերով։
Հայաստանի միջնադարյան կենցաղում կարևոր նշանակություն է ունեցել Բաղնիկը։ Ամբերդի Բաղնիկը միջնադարյան Հայաստանի կենցաղային շինարարության կարևոր ուշարձաններից է։ Այն գտնվում է արևելյան պարսպին կից, միջնաբերդից մոտ 70 մետր հեռավորության վրա։ Բաղնիկի տաքացման համար կիրառվել է դեռևս անտիկ շրջանից հայտնի հիպոկաուստ համակարգը։ Վերջին հարյուրամյակում Ամբերդում մի քանի փուլերով կատարված նագիտական պեղումների ընթացքում բացվել են պաշտպանական կառույցների, պարիսպների, աշտարակների, միջնաբերդի, նաև հոգևոր կենցաղային ու քաղաքացիական նշանակության շինությունների մասնակի և ամբողջական հատվածներ։ Հայտնաբերվել են երկաթե զենքեր, աշխատանքային գործիքներ և կենցաղային իրեր, եկեղեցական սպասք ու երկաթյա մեծ խաչեր։ Գտնվել են նաև ջներակաց և շինարարական խեցեղեն, նկարազարդ կարասներ, գավաթներ, թասեր, աղճապակյա անոթներ ու դրամներ։ Հայտնաբերված առարկաները իրենց արժեքով կարևոր են ոչ միայն Հայաստանի, այլև ողջ մերձավոր արևելքի հնագիտության համար։ Ամբերդի հնագիտական գտածոների թվում կան նաև մոտ 200 դրամներ։ Սելջուկյան, բյուզանդական և վրացական օրինակների շարքում հետաքրքիր են Կիլիկյան Հայաստանի հետում աթակավորի հատած 2 դրամները։ Ամբերդը մեր մշակութային ժառանգության քարեղեն ու շքեղ անձնագրերից է։